Բարևձեզ, 24-ը շարունակում է իր աշխատանքը եւ այսօր հյուրընկալել ենք Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանին, ում եւ ողջունում ենք, բարևձեզ։ Բարևձեզ։ Շնորհակալություն լավ ընդունելու համար, պարոն Արշակյան, եթե ռետորական ընդհանրական հարցս առաջին ուղղամ, ինչ ունենք այսօր։ Պատերազմը ավարտվեց մի հուշագրով, որը շատ-շատ հասարակական քաղաքական հատված Հայաստանի, հա, համարում է կապիտուլյացիա։ Համաձայն եք։ Կապիտուլյացիա է, ես չգիտեմ ովքեր են, որ այլ բան են համարում։ Հիմք այլ ֆրակցիայի պատգամավորներից շատերը։ Ու ադեկվատ չեն։ Դա նշանակում է, նրանք չեն կարդացել տեքստը, չեն լսել արտաքին Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի ելույթը այդ կապակցությամբ։ Ուրեմն նշանակում արդյոք տեղյակ չեն, եւ ցավալի է, որ ազգային ժողովի պատգամավորը Շուշին հանձնելը, Հադրութը հանձնելը համարում է այլ բան, հանձնելու վերաբերյալ ստորագրված փաստաթուղթը այլ բան չի։ Համարում են ցավալի փաստաթուղթ։ Ինչ փաստաթուղթ։ Ցավալի, ծաներ։ Դե երկու օրում ցավազրկող ինչ որ բաներ են ընդունում, չեն զգում ցավը։ Այդքան զոհը, այդ կորուստները շատ ցավալի են։ Այդ ցավալին կոչվում է պարտություն։ Պարտությունը ինքը մեծ ցավ է, դժբախտություն է, աղետ է։ Հիմա մենք գտնվում ենք աղետալի վիճակում։ Մենք այսօր գտնվում ենք աղետալի վիճակում։ Եթե այդ աղետի մասին այլ գնահատականներ ունեն այդ մարդիկ, նրանց մասին արդեն առողջապահական պրոբլեմ կա։ Մյուս կողմից Փաշինյանի մեկնաբանությունը լսել եք, ով նշեց, որ եթե չէինք ստորագրում, կորցնում էինք 25-ից 30 000 զինվոր, այսինքն շրջափակման մեջ էինք մնում ու լսել եմ, ես համաձայն եմ Փաշինյանի հետ։ Ես համաձայն եմ։ Ոչ միայն 20-30 000 ուստեղ էլ հարցեր կան։ Կորուստ մարդկանց, զինվորականների կորուստ, այլ նաև դե օկուպացիա կոչված են տեղի ունենում։ Այդ կորուստը նշանակում է նրանց պահած երկիրը իրենց հետ միասին կորում էր։ Այսինքն զինվորականների կորուստը նշանակում է տարածքի պահապանների կորուստ։ Եթե պահապանները զոհվում են, նշանակում է այդ տարածքը գրավվում է հակառակորդի կողմից։ Ստեփանակերտը, կարճ ասած, Մարտակերտը, Ասկերանը գրավվում են։ Նիկոլ Փաշինյանը դա է ասում, ասում է, եթե ես դա չստորագրեի, Ստեփանակերտն ու Ասկերանն էլ էինք կորցնելու։ Իսկ 20,000 երիտասարդ հայ տղամարդ։ Իսկ պետք է վերլուծենք, թե ինչպես ստացվեց, որ 20-25,000 զինվոր չստորագրելու դեպքում մնալու էր շրջապակման մեջ։ Պետք է հասկանանք, ինչպես հորադիզից մի քանի օրում, ասենք, թշնամին հասավ Շուշի։ Պետք է հասկանանք, ինչպես մեկ օրում, ահա, բավականին լուրջ խնդիրներ ծագեցին եւ Արայիկ Հարությունյանը ասաց, ինչպես միտեղ 200 հոկանոց դիմադրու ճակատ է դիմադրում, մյուս տեղում 25,000-անոց ճակատը շրջափակման մեջ կարող է լինել։ Այնինչ որ այսօր կա, այնինչ որ պաշտոնապես հայտարարված է մեզ Հայաստանի քաղաքացիներից Արցախի հետ միասին, Արցախի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից մեր աղբյուրները, պաշտոնական աղբյուրները ասում են, որ հայկական զինված ուժերը համապատասխան զենք եւ սպառազինություն չունեին։ Այսինքն բանակը համալրված են որակյալ արհեստավարժ անձնակազմով, համապատասխան զենք չուներ։ Այդ դա է, պաշտոնականը դա է, որ զինվորը սպան լավն էր, զենքը լավը չէր։ Դե դա մեր պաշտոնականն է։ Մեր կարծիքը դա է։ Այլ պաշտոնական այլ բան են ասում։ Փորձագետների կարծիք կա, միջազգային փորձագետների կարծիք կա, գոնե ինձ հասանելի։ Նրանք նույն բանն են ասում, միանշանակորեն գոհ են, գովում են հայ զինվորականությանը եւ ասում են, որ բանակաշինության առումով Հայաստանը ունեցել է լուրջ թերացումներ։ Ես համաձայն եմ նրանց հետ, եթե հավասար չեն եղել մեր ուժերը զենքի տեսակետից, մերը պետք է ավելի լավը լիներ, որովհետև քանակով, անձնակազմի քանակով նրանք 100 միլիոն են, մենք չենք կարող նրանց հետ… Պարոն Արշակյան, կոնկրետ խոսենք, էլի Փաշինյանը ժամանակ կար, հա, ամիսներ առաջ, եթե չեմ սխալվում, կամ մոտ 1 տարի առաջ, իր Facebook-յան էջին դրեց սու 30-ները, որոնք այս պատերազմին
Որևէ թռիչք չեն իրականացրել։ Առնվազն, չգիտենք, չենք տեսել այդ մասին, կամ ես տեսել ենք, չեն ասել պաշտոնապես։ Այդ դեպքում էլի հարց առաջանում ինչու։ Այսինքն տարբեր վարկածներով փորձագիտական եղել է, շատ լավ էլ եղել է բավականին լուրջ զինտեխնիկա, որը չի կիրառվել։ Եվ ռուսական տարբեր ռազմական վերլուծություններ վկայում են շատ հետաքրքիր այն ճառումով, որ շատ անհանելուկներ կային այս պատերազմում։ Այս նրանք հարցեր են, որոնք առնվազն մեզ պետք է կամ մտահոգի, կամ ոչ, մա ձեզ մտահոգում է թե չէ։ Իհարկե մտահոգում է, ես կարծում եմ, որ հիմա մենք ճիշտ կլինի, որ քննարկենք հաշվետվության խնդիրները։ Քանի դեռ, այսպես ասենք, քանի դեռ զինադադար է, քանի դեռ որոշ իմաստով արդեն ինչ որ կորցնելու են, կորցրել ենք, ինչ որ պահվել է, ինչ որ դեռ ունենք, ունենք, հարկավոր է հենց հիմա սկսել հաշվետվությունը, մենք այ հիմա ինչ ենք անում, ասում ենք, ասեք տեսնենք, ինչ չափով եք օգտագործել։ Այսինքն քաղաքական իշխանությունը, եթե մենք ընդունում ենք, որ զինվորական մասը մեր անձնակազմը արեստավարժ է եղել, պատրաստված է եղել, բայց զենք չի ունեցել, ուրեմն մենք պետք է իմանանք, թե ով չի մատակարարել համապատասխան զենքը։ Ես, քանի որ զինվորական մասնագետ չեմ, ասենք Իսկանդերն է, ես չգիտեմ, այդ Սուիեր, ուրիշ բաներ օգտագործվել են, չեն օգտագործվել, նրանք դեր կատարել են, թե չեն կատարել, բացառված չի, որ զինադադարի պայմաններից մեկն էլ դա եղել, որ Հայաստանը կարող է օգտագործել վերջին հույսի զենքը, այսինքն կարող են այդ ինքնաթիռները գործել, որը կբերի արդեն այլ տեսակի որակը կփոխի պատերազմի, որակը կփոխվի, բայց որը հաղթանակ չի բերի Հայաստանին, բայց այդ վերջի հույսն է, այսինքն ոչ մեզ, ոչ ձեզ։ Դուք մեր Ստեփանակերտն եք ռմբակոծում, մենք էլ ձեր Բաքուն ենք խփելու, ձեր նավթամուղն ենք պայթեցնելու, այսինքն դա վերջի հույսն է, որը հասկանալի է, ասում եմ, ոչինչ ոչ քեզի ժամանակն է, բարեբախտաբար այդպես չի, ես կարծում եմ, որովհետև եթե Երևանը եւ ատոմակայանը չեն ռմբակոծվում Թուրքիայի կողմից, մենք պատրաստ չենք, մենք մեր սահմանապահ զորքերը չեն կարող այսօր պաշտպանել Հայաստանը Թուրքիայից, եթե նա հարձակվի, որովհետև անվտանգության այն համակարգը, որ մենք ունենք, ցույց տվեց, որ մեր վարդենիսը պաշտպանված չի։ Դուք ակնարկում եք հակը, հապկը։ Հապկը եւ երկկողմանի զինվորական դաշինքը Ռուսաստանի։ Բայց մենք չենք դիմել հապկին։ Հապկին ես, այ դրա մասին խոսենք, այ այսօրվա օրակարգում ինչ է դրված։ Հապկն ասում է, եղբայր, կարող ես պաշտպանի, եթե չես կարող, դիմի ինձ։ Կրակում են, այո, Հայաստանը կրակում են։ Ուրեմն դիմի ինձ, դա նախ ասեմ, հապկի ես միջև քո դիմելը ո՞նց օգնեմ քեզ։ Չէ, դա արդեն ես կարծում եմ մազոխիզմ կա ձեր հարցում։ Պարոն Արշակյան, դուք մազոխիստ եք, այսինքն մենք ենք մեղավոր, որ ենթարկվել ենք հարցակման։ Ձեր հարցը դա է, մենք մեղավոր ենք։ Հարցը չէ, հապկի պայմանագրով միջև հապկ անդամ Հայաստանը չդիմի հապկին։ Ես հիմա ձեզ ասում եմ, այսինքն պետք է հապկը ֆայմի մեզ օգնի։ Ես ձեզ հիմա ասում եմ, հապկի պայմանագրի գլխավոր պետությունները Ադրբեջանի դաշնակիցներն են։ Այդ մեր կարծիքն է, ինչ գիտենք։ Մենք հիմա մեր կարծիքի մասն ենք։ Դիմել ենք մի անգամ, հետո ասում ենք, տեսեք մերժեցին։ Մենք գործ ունեցել ենք Հապկի հետ, Խաչատուրովի հետ կապված, եւ գիտենք, թե նրանք ինչ կարծիք ունեն։ Լավ։ Այլ առիթ եղել է Հապկում, Հապկի անդամները նիստի ժամանակ աջակցել են Ադրբեջանին։ Այսինքն մենք արդեն գիտենք, դրանից բացի կա թուրքալեզու ժողովուրդների համերաշխության միությունը, Ուզբեկստանը, Ղազախստանը, Ղրղստանը, Թուրքմենիան, Ադրբեջանը եւ Թուրքիան այդ միության անդամներ են, նրանք իրենց համերաշխությունը արդեն հայտնել են Ադրբեջանին, այդ դեպքում մենք ինչի ենք նրան դիմում, այսինքն ակնհայտ, եթե մարդիկ հայտնում են իրենց համերաշխությունը եւ աջակցությունը, ի դեպ ասեմ, ռուսաց ուղափար եկեղեցին նույնպես ողջունել է եւ աջակցել է Ադրբեջանին։ Հիմա այս վերջերս երեք Ռուսաստանի ուղափար եկեղեցին միջնորդի կարգավիճակ ուզեց, ասեց, ես պատրաստ եմ միջնորդել հայ առաքելական Սուրբ եկեղեցին եւ Ադրբեջանի հոգեոր առաջնորդին
որպեսզի նրանք քննարկեն, դու արդեն քո կարծիքը հայտնել ես պատերազմի ժամանակ։ Բանը արշակ է, բոլորը շատ վատն են, ի՞նչ գործ ունենք հապկում, ի՞նչ ենք հապկի անդամ։ Ես այդ հարցը բարձրացնում եմ, ուրեմն մենք հիմա պետք է դա վերանայենք։ Այսինքն մենք մեզ անվտանգությունը կարող ենք բարձրացնել։ Առաջի հարց, անվտանգության համակարգը Հայաստանի խոտանվեց։ Այս պատերազմը խոտանեց հապկը, ՍՆԳ-ն, Եվրազիական միությունը խոտանվել են։ Միայն Ռուսաստանն է մնացել մեզ հետ։ Հա։ Միայն Ռուսաստանը։ Իդեպ Ռուսաստանը նույնպես, ինչպես եւ մենք պարտվել են։ Այստեղ մենք բախտակից դարձանք։ Ռուսաստանը պարտվեց, Ռուսաստանի գուբերնատորը եւ Թուրքիայի Բելիկ-բեյը կռվեցին եւ Բելիկ-բեյը հաղթեց Ռուսաստանի գուբերնատորին։ Ռուսաստանը կորցրեց իր դաշնակցի տարածքները։ Իմիջայլոց ավելի շատ, քան թե մենք ենք կորցրել։ Թուրքական բանակը այսօր Բաքվում է, Կասպից ծովում է։ Մինչ այդ մենք փակել էինք այդ ճանապարհը։ Մինչև այդ ռուսի գործընկերներն էլ, պարոն Արշակյան։ Դեթե ռուսները, որ մեռան զորավարություն անելով, թուրքական բանակը միշտ էլ Ադրբեջանում սավառն էլա։ Դա Ռուսաստանի պարտությունն է։ Այ մենք պարտվել ենք։ Ինչի ենք ասում այդպես բանը, երբ որ միչև այդ պատերազմը միշտ էլ թուրքական բանակը եղել է Ադրբեջանում։ Միանգամ չասենք, իրենք ասում են, եթե, տեսեք, 225 տարի 225 տարի է, որ ռուսները հայտնվել են, ռուսական իմպերիան հայտնվել է Կովկասում, այդ անդեր հյուսիսային հարավային չկա, Կովկասում հայտնվել է 1700, ռուսական բանակը մտավ Կովկաս, այդ օրվանից ոչ մի անգամ Ռուսաստանը իր համաձայնությունը չի տվել, որ թուրքական բանակը, թուրք զինվորը տեղակայվի Կովկասում։ Լենինի ժամանակ, Լենին Աթաթուրք դաշնակցի մեջ խոսում, պարոն Արշակյան, ֆիքսվեց, որ թուրքերը հեռանում են Բաքվից եւ Հայաստանից ու պարոն Արշակյան ջան, միջև պատերազմը ռուսները ինչ են պարտվել, ես չեմ հասկանում։ Ո՞նց են պարտվել։ Թուրքական բանակը ամեն 2 օրը 1 զորավարություն էին անում։ Ուրեմն ամեն 2 օրը 1 Ռուսաստանին ապտակում էին թուրքերը։ Դե այդ մարդկանց տարածքն է, կուզեն զորավարություն կանեն, ինչ կուզեն կանեն։ Ինչ կապ ունի Ադրբեջանը Կովկաս, չի՞։ Ադրբեջանի տարածքի մասին է խոսքը։ Դե թուրքական բանակը իր եղբայրական տարածքում ինչ կապ ունի ռուսը։ Արցախի մասին հիմա չեմ խոսում։ Ես ասում եմ, բուն Ադրբեջանի։ Արցախի տարածքում թեկուզ հանձնված միա թուրքական զինվոր կա, հիմա ռուսն է անտեղ, ի՞նչ է պարտվել։ Ռուսը Արցախի տարածքում մի մասի վրա է ռուսը։ Մյուս մասի վրա էլ լինելու է ինչ որ դիտակետ էր, որտեղ էլի ռուսը լինելու է, ոչ թե չէ։ Այսա այստեղ ուրիշ բան կա։ Սա միջազգային իրավունքի տեսակետից Սա խաղապահ ուժ չի, որտեղ խաղապահ ուժը երկու կողմում է լինում։ Եվ հայկական կողմում պետք է լիներ, եւ ադրբեջանական կողմում։ Այդպես է լինում, հա։ Չէ, տեսեք, մենք ասում ենք նրա մասին։ Հիմա եթե մենք խոսում ենք գույնի մասին, ասում ենք, սա ինչ գույն է։ Եթե դուք ասում եք, ես դալտոնիկ եմ, դա ուրիշ հարց է։ Պարոն Արշակյան, ռուս խաղապահ լինելու է եւ մեզ մեր տարածքում եւ այնտեղ։ Նրանց տարածքում ռուսական բանակը ազդեցություն չունի։ Մարդիկ ցույց տվեցին քարտեզը։ Ինչը։ Քարտեզը ցույց տվեցին ռուսական խաղապահը ոնց տեղա Լաչինի միջանցքը վերահսկում։ Նույնն էլ ընդեղա, ընդեղի տարածքները։ Նա Ադրբեջանի գրաված տարածքներում ռուսական բանակը առաքելություն չունի։ Նա միայն Դե որտեւ են իրաց տարածքն, այո, իհարկե։ Միայն հայկական բանակի պահպանած տարածքում են, այսինքն դա խաղապահ չի, դա տերմինոլոգիայի թյուրիմացություն է, խաղապահ չի։ Նա, եթե մենք մտածենք, որ դրական մոտենանք, ասենք, դա փրկում է հայկական ուժերին, Արցախի մի հատվածը փրկող ուժ, փրկարարներ են, եթե մենք բացասական ենք մոտենում, դրանք դե օկուպացիոն հետագայում, դե օկուպացիան կազմակերպող ուժեր են։ Լավրովի հայտարարությունից դա դե օկուպացիան աստիճանաբար կազմակերպող ուժերն են, դե օկուպացիան։ Իր հայտարարությունը, որ վերջում թող տեսնենք, եթե համատեղ կապրեն, եթե կապրեն համատեղ, Լավրովի դրա բանն է դա, համատեղ եթե ապրեն, կգնահատենք վիճակը, եթե համատեղ չապրեն, էլի կգնահատենք վիճակը։ Երբ որ են հարցնում են ժորնալիստները ստատուսը, ի՞նչ էլի, օտա իմիջայլոց եվրոպացի ժորնալիստ մեն ստատուս ունենալու, ինքը ասաց, դեռևս դա մենք չենք քննարկում, հիմա կփորձենք այսպես, տեսնենք ի՞նչ կարգավիճակ կտան իրար,
ու հետո կորոշենք։ Ես համարում եմ դա դե օկուպացիայի ծրագիր։ Եթե այլ բաներ չլինեն Հայաստանում, աշխարհում, եթե այլ բաներ չլինեն, ուրեմն Լավրովի հայտարարությունը ժորնալիստի հետ լրագրողի պատասխանին նշանակում էր, այդ բանակը կոչված է ապահովելու Բան արշակեն, կրել եք, այսինքն մենք հայտարարակ վատ կազմակերպում ենք պատերազմ, մի հատ է Լավրովն է մեղավոր, հա, որ այնտեղ սենց բան։ Չէ, իհարկե մեղավորը որպես դաշնակից։ Որպես դաշնակիցը մեռար ասելով, տարբեր աղբյուրներով ասում են, 10 տարբերակ առաջ քաշվում էր ղեկավարի առջև։ Ղեկավարների հայ ժողովրդի առաջ։ Մի ղեկավար ունի Հայաստան 2.5 տարի։ Մենք ունեցել ենք 30 տարվա մեջ ղեկավարներ եւ հայ ժողովուրդ։ Այդ ղեկավարների օրոք սենց էսկալացիա չի եղել։ Դա ուրեմն հարկավոր է նրանց դիմել։ Դա մեր դեմ այդ էսկալացիան չի եղել։ Հիմա վերադառնանք հարցին։ Հայաստանն է թիրախը եւ զոհը։ Ոչ թե ազատը կամ արտակը։ Հայաստանն է թիրախը։ Մենք Թուրքիայի զոհը։ Այո, իհարկե։ Թուրքիայի զոհը։ Հիմա Թուրքիան այս պահին հարմար գտա, որտեղ Ռուսաստանը մնացել է մենակ։ Ռուսաստանն է մնացել մենակ։ Նա չհամարձակվեց Ռուսաստանը, չհամարձակվեց իր պարտականությունները կատարել։ Պարոն Արշակյան, չհամարձակվեց Հայաստանի կարելի է մեր դարդը լացենք Ռուսաստանը։ Չէ, մեր մասին է խոսքը։ Մեր Այդ Ռուսաստանը ասում է ցավները տանեմ, մի քանի անգամ լավ տարբերակ, մի քանի օրը մեկ ձեզ առաջարկել եմ, չեք ընդունել, ամենա վատ թարագույն տարբերակն ընտրեցիք, ի՞նչ անի։ Այդ դուք որտեղից եք գալիս։ Չէ, ինչ որ հեքիաթից եք, այդ ի՞նչ առասպելից եք գալի։ Կա մի քանի տարբերակ։ Չեք լսել այդպես բան։ Մի, կա, մերոնք ինչի՞ չեն երկում, չեն ասում ռուսական խողովակներ սուտ եք ասում։ Մերոնք ինչի՞ ծփուն չեն։ Բայց մենք ասում ենք, ի՞նչ կա։ Կա Կազանի տարբերակ Ռուսաստանի առաջարկած։ Պատերազմի օրերին են ես ասում։ Պատերազմի օրերին մտել են Շուշի տարբերակն, այո, տարբերակը հենց է դա։ Ոչ, երկրորդ օրը առաջարկվել է ինչ որ տարբերակ։ Ինչ որ չէ, կա մի տարբերակ։ Կազանի տարբերակը ռուսները միայն դա են ասում։ Սկզբից 5-ը, 2-ը, հետո բոլորը։ Ռուսները դա են ասում։ Այդ տարբերակը նախորդ նախագահը, նախորդ պաշտոնյան Հայաստանը ասել է բերեք ստորագրեմ։ Նիկոլ Փաշինյան ասում է, մենք չենք մերժում ձեր առաջարկած տարբերակները։ Նիկոլ Փաշինյան հազար անգամ ասել է, ինչ որ առաջարկում է Մինսկի խումբը, Կազանի մեջ հադրութի մարտունի չկա, պարոն Արշակյան։ Նորից եմ ասում, Կազանի մեջ կա 5-2 առանց կարգավիճակի։ 5-2 առանց կարգավիճակի։ Կազանը դա է, դրա համար Նույնիսկ դրան մենք ասել ենք համաձայն ենք։ Մեր պաշտոնական կարծիքը դա եղել, մենք համաձայն ենք, Ադրբեջանը մերժել է։ Հիմա այդ նույն բանը Ռուսաստանը ասել է Նիկոլ Փաշինյան, Նիկոլ Փաշինյան ասում է, մենք համաձայն ենք, բերեք ստորագրենք։ Ադրբեջանը մերժում է, Ադրբեջանը ուզում է միանգամից բոլորը։ Դրա համար Նիկոլ Փաշինյան ասել է, դեպքում ուրեմն մեզ էլ, Արցախին էլ, ձեզ էլ հարմար բանաձև գտեք։ Ուզում ասեմ, մեր կարծիքը, պաշտոնական կարծիքը Մինսկի խմբի գլխից չի թռել ոչ մի անգամ։ Մինսկի բոլոր նախագահները, Տեր Պետրոսյանը, Քոչարյանը եւ Սարգսյանը, հիմա Փաշինյանը ասում են, որ մենք Մինսկի խմբի առաջարկած բանաձևերին համաձայն ենք, ու ասում են, որ ձևաչափի մեջ սահմանները անձեռնմխել են, ուշ չի կարելի կիրառել ժողովրդների ինքնորոշման իրավունքը հարգարժան է։ Եկեք այդ բոլորը դնենք, քննարկենք, այդ շրջանակներում մենք համաձայն ենք։ Մադրիդյանը համաձայն ենք։ Քիվեստը համաձայն ենք։ Բոլորի ժամանակ հայկական կողմը։ Ես այդ կողմից մի քանիսի մասին գիտեք, որ հատուկ կարծիք ունեմ, բայց ասում եմ, հայկական կողմը Մինսկի խմբի համանախագահների բանաձևերին ասել է, եկեք ստորագրենք, մենք համաձայն ենք։ Ադրբեջանական կողմը մերժել է, մինչև Կապիտուլյացիայի մասին հայտարարությունը, այս փաստաթուղթը հայտարարություն է կապիտուլյացիայի մասին։ Հիմա այդ կապիտուլյացիայի մասին հայտարարությունից հետո բուրոն ներքաղաքական պրոցեսներ են եւ մարտիկ պահանջում են Փաշնյանի հրաժարականը։ Փաշնյանն էլ ասում է, չէ, պետք է հրաժարական ոչ թե տամ, այլ պետք է դուք համախմբվեք իմ կողքը, որպեսզի ես վիճակից դուրս գանք, ձեր կարծիքը։ Ժամկետ պետք է հայտարարի Նիկոլ Փաշինյանը եւ ծրագիր այդ ժամկետի համար։ Այսինքն ինքը պետք է ասի, ես դրա կողմնակիցն եմ, ուրեմն ասում է, իշխանապողության համար, այդ ձեր համար, ընդդիմախոսին, ինքը որպեսի դուք գաք իշխանության,
Ուրեմն պետք է առաջինը ընտրությունների մասին նոր օրենք լինի։ Եթե ընտրությունների մասին հին օրենքով ընտրություններ անցկացնենք, իշխող ուժը կհաղթի։ Այսինքն ես կմնամ։ Ես կմնամ, այ հիմա, եթե ընտրություններ անցկացնեն, ընտրակեղծիքի այն հնարավորությունները, որ ունի իշխանությունը, ես դա կօգտագործեմ ու ձեզ կհաղթեմ։ Բայց քանի որ ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինը իրոք դեմոկրատ է, ես չեմ ճանաչում նրան, հայհոյողներին չեմ ընդունում ես։ Ուրեմն մարդը պետք է ասի, ասի, օրենքը փոխենք։ Չեն հայհոյում, ասում են պարտված ղեկավար ես, պարտված հերան ես։ Ես էլ եմ այդ ասում եմ միջայլոց, ինքը պետք է հեռանա, Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, որպեսի չհեռացնեն, բայց հեռանալուց առաջ պետք է հաշվետվություն տա, տեսնենք, գուցե պետք չէ իրեն հեռացնել, այն մենք իմանանք, չէ, տեսեք, մենք հիմա ինչ ենք քննարկում, տարբեր տեղերից հեքիաթներ ենք լսել, ինչեր ենք լսել, չէ, թերթերից կարդացել ենք, հեռուստատեսությամբ տեսել ենք, մեր հարևանն ասել, չէ, մենք ուզում ենք Նիկոլ Փաշինյանի պաշտոնական կարծիքը ազգային ժողովում լսել, այ ազգային ժողովը պետք է հաշվետվություն պահանջի պաշտպանության նախարարից, արտաքին գործերի նախարարից, և իհարկե վարչապետից, տեսենք ինչ, տեսնենք ինչ է եղել, որը որ գաղտնիք է, դա փակեք, մեզ դա չէ դարձրում, չենք ուզում մենք շպիոնի բան դառնանք կասկածելի, որը որ չի կարելի չեք ասում, բայց ինչ որ կարելի է, քաղաքական բովանդակությունը մեզ ասեք, այ մենք չասենք, սու ունեինք թե չունեինք, արկ ունեինք թե չուն, դա չլինի, մեզ ասեն, որ բավարար էր թե անբավարար էր, ով էր մեղավորը, տեսեք, պետք է ասվի, ով էր մեղավորը պարտության։ Ես դա եմ ուզում, որ Նիկոլ Փաշինյանը կազմակերպի հաշվետվություն ազգային ժողովում և ազգային ժողովում պարզվի, ով է մեղավորը մեր պարտության։ Կապիտուլյացիայի մեղավորը ով է։ Այդ մարդը պետք է պատժվի, մեղավորը, մեղավորները պետք է պատժվեն։ Ուրեմն դա մեկ։ Եթե պարզվի, որ Նիկոլ Փաշինյանը և իր թիմն է մեղավոր, ուրեմ թիմը Նիկոլ Փաշինյանի հետ միասին հեռանում են քաղաքականությունից, դատվում են, ես չգիտեմ ինչ է սպասում իրենց, ըստ մեղավորության աստիճանի, բայց այսօր ես ուզում եմ, որ Հայաստանում լինի կայունություն, կոշտ կայունություն, հասկանում եք, շատ կայուն, օրինակ առանց դիմակ չգան հեռուստատեսային հաղորդման, ինձ համար որպես սրտայինի, սա դժվար է, բայց ես պարտաճանաչ եմ, եթե արգելված է առանց դիմակ այս տարած սոցիալական տարածությունը խախտված է, ուրեմն ես դիմակ կրում եմ, մարդիկ միտինգներ են անում անդիմադիրների, լիդերներին բռնում են, տանում են, կալանավորում են, չէ, պետք է կոշտ լինի, չպետք է կոշտ միտինգ լինի, չպետք է այդ կայունությունը, միտինգ չպետք է լինի, այսինքն մարդիկ չպետք է դուրս գան, ասեն հարգելիներս, ունեն իրենք կուսակցությունները, հայտարարություններն, կուսակցությունները դիմում են, ձև կա, ոմ ենք հոգեկան հիվանդների հետ չենք աշխատում, այդ իմ ասացը, ասում են, որ շտապ կարգով մենք ունենք ընտրությունների մասին ծրագիր, մենք ուզում ենք հաղթել Նիկոլ Փաշինյան քեզ, իրենք պետք է ասեն, դրա համար այսպիսի օրենք ենք առաջարկում, որտեղ քաղաքական իշխանությունը արտոնություններ չունի, մեր ընտրությունների մասին օրենքը քաղաքական իշխանությունը արտոնություն է տալիս։ Որ Աշակյան, ի՞նչ ընտրություն, ախր առնվազն պաշտոնական տվյալներով 1500 զոհ ունենք, այդ մարդիկ ասում են, եղբայր, ես ուզում եմ հասկանամ, իմ երեխան, իմ աղբայր, ես որտեղ է զոհվել, ինչի է զոհվել, ինչ անելուց է զոհվել։ Հաշվետվությունը ազգային ժողովում, դե հենց այդ բողոքում ասում եք, եկեք ստեղ, եկեք նոմավարություն անենք, ասում ենք միտինգ պետք է չանեն։ Մենք չենք հասկանում, ես ասում եմ, միտինգ չպետք է անեն, պատերազմի արդյունքների մեղավորներին հայտնաբերել, չեն անում, բայց ընթացքում Լենա Նազարյանը դրա համար ինչքան է պատասխան, չգիտեմ, բայց ինքը թող կազմակերպի ազգային ժողովում ընտրությունների մասին օրենքի անցկացումը, մենք պետք է ունենանք ընտրությունների մասին նոր օրենք, մենք քաղաքական կուսակցությունների մասին այսօր վաղը պետք է ունենանք օրենք, որպեսզի քաղաքական կուսակցությունները մասնակցեն իշխանափոխությանը, 88 հոգի մի ծպտուն լսել եք 5 օր անդիմության, եթե ես լինեի ընդդիմությունում, ես կասեի, որպիսի իշխանափոխություն լինի, քաղաքական կուսակցությունների մասին օրենքը պետք է փոխվի, որտեղ այս օրենքը արտոնություն է տալիս քաղաքական իշխանության, քաղաքական կուսակցությանը, այսինքն պետք է դա փոխվի, ես ավելին կասեմ, սահմանադրությունը անցկացրեք, սահմանադրությունը,
Եվ վերջապես, հենց հիմա, առաջին նիստի ժամանակ 168 հոդվածն է, ես հիմա չեմ հիշում, ժամանակության մեջ կա մի հոդված, որ ասում է, ազգային ժողովը իրավունք ունի, կարող է ստեղծել հատուկ դատարաններ, հատուկ դատարան, թող ստեղծեն մի հատ հատուկ դատարան տրիբունալ, որպեսի պարզի ով էր մեղավոր, ով է մեղավոր մեր 1500, 1300, 10, չգիտեմ, 1 զինվորի մահվան զոհվելու համար ով է մեղավոր, տրիբունալ, նոր դատարան, այ գնան, ես ասում եմ դրա համար, օրակարգը ոչ թե հերացիրն է, օրակարգը չի կարելի, չի կարող այդպես լինել, պատերազմի ժամանակ, չի կարելի ասել գերագույն գլխավոր հրամանատար հերացի, պատերազմը պրծել է, չի պրծել, ով ասեց է, որ պրծել է, բա ինչ ենք ստորագրել, ստորագրել ենք պրծնելու մասին փաստաթուղթ, հայտարարություն ենք ստորագրել, որ պրծցնում ենք, հենց որ կավարտի. Բայց դա այսօր, օրինակ այսօր Տիրակի օրը ինչի պետք է իրանք չաշխատեին։ Այսօր պետք է ազգային ժողովը նոր դատարան ստեղծել, որպեսզի դատարանը պարզի ով է մեղավոր մեր պարտության, մեր քաղաքը։ Մի բան տեսել եք 5 օրա որ անեն, պետական կառույց։ Դե ես ասում եմ, արեք, մենք հիմա ասենք, դե չեն անում, ասում եք ով է, դես համար պարզ չի ով ամեն, ասենք ով է կազմակերպել։ Դե այդ կազմակերպողն է։ Մասնավոր սեկտորն է կազմակերպել պատերազմը, բան արշակ։ Չէ, տեսեք, իշխանությունն է կազմակերպել։ Իշխանությունը լավ չի կազմակերպել։ Ահա, հիմա դրա համար իշխանությանն ասում ենք, դատարան ստեղծի, որի մենակ ձեզանից ով է մեղավոր։ Դատարան ստեղծի, որից դատես։ Բա թե չէ մենք լինչի դատաստան կլինի։ Եթե իշխանությունը շարունակի այսպես, եթե շարունակի հաշվետվություն չտալ, եկեք քաղաքական տերմիներ, հաշվետվությունից եթե իշխանությունը խուսափի, իհարկե իրենք կհեռացնեն, իրեն իհարկե կպատժեն, կանեն, բայց ես որպես Հայաստանի քաղաքացի ասում եմ, պետք չի, որ Հայաստանում քաոս լինի, հեղափոխություն լինի, պետք չի դա, մենք տեսանք հեղափոխություն, հեղափոխություններ տեսել ենք, ասում ենք, բայց ճիշտ չի, որ քաղաքական իշխանությունը ակնհայտ, ակնհայտ ձախողումը քաղաքակիր ձևով ներկայացնի իր քաղաքացիներին, այդ ձեր ասած զոհվածների, հարազատներին, որոնցից մեկն էլ ես եմ, ի դեպ, իմ հարազատների մեջ էլ կան զոհվածներ, բոլորիս հարազատների մեջ, բոլորիս, գրեթե բոլորիս, բայց ես պահանջում եմ հիմա իշխանությունից, ասում եմ, հաշվետվություն պաշտոնական և դատարան, դատարան, որը հենց այս գործի համար է լինելու, իրավունք ունի, սահմանադրությունը թույլ է տալիս, ազգային ժողովը թող հրավիրի նիստ դրա վերաբերյալ կուսակցությունների, ընտրությունների, դատարանի վերաբերյալ։ Մնաց գտնենք պատգամավորներին, որտեղ են, պարոն Արշակյան, ավարտում ենք, կներեք, մի բան էլ անցել ենք, հա, այս ամենի մեջ շատ կարճ, վերջին հարցս, դավաճանություն կա թե ոչ։ Դե իհարկե կլինի պատերազմի ժամանակ առանց դավաճան, դա ածանցյալ երևույթ է, դա ածանցյալ երևույթ է, դավաճաններ կան, նրանք սպասում են հարմար առիթի, մեր գործն է, մեր իրավապահ մարմինների գործն է հայտնաբերել դավաճաններին և հանձնել դատարանին, դատարանին նրանց պատժի, իր կարծիքով խիստ։ Ես ուզում եմ դավաճանները խիստ պատժվեն, հայտնաբերել և պատժել։ Շնորհակալություն։ Մի փոքր էմոցիոնալ, բայց վստահեմ, վստահեմ օգտակար խնդրիցի համար։ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանի հետ ենք այսօր զրուցում, շնորհակալություն ուշադրության համար, կանդիպենք հաջորդ հաղորդմանը։